că șarjul araç, e Յուրաքանչյուր երկրում դողոցով քայլելիս կարող ես նկատել, որ այդ մարդը հայ է։ Որովհետև մենք հայերս ոչ միայն մեր լեզուն չենք փոխում օտար երկրներում, այլև մեր ադաթը, ոչ մի բան չի, սովորությունները, հագուկապը, աչքերը, ամենակարևորը։ Իսկ մի բան ասեմ, աշխարհում բոլոր կանայք մի կող, հայուհիները մի կող, կա չէ նման հասկացում։ Բնականաբար, եւ կռունկի կանչը այնքան հեռու է տարածվել, որ հասել է մինչև Չեխիա։ Եվ այնտեղից երեք փոքրիկ հրաշք հայուհիներ եկել են այսօր այստեղ կռունկյան բեմում մասնակցելու։ Նրանց գեղարվեստական ղեկավարն է Ալեքսանդր Սարգսյանը, եթե չեմ շփոթվում։ Այո, չեմ շփոթվում, չէ՞։ Չէ։ Եվ նրանց անհրաժեշտ են ձեր ջերմագին ծափարությունները, որ իրենց հետ վերցնեն ու տանեն Չեխիա։ Հայուհիներ կռունկի բեմում։ Don't you?
ինչև Չեխիայի տարբեր-տարբեր վայրերում բնակվում են հայեր։ Կռունկը հյուրընկալում է ոչ միայն անհատներին, ոչ